Gerçekten mümkün Խնդիրը այն է, որ պետք է կարողանանք երեխայական առավելագույն կարողություններ եւ դուրս բերենք այն ուժեղ կողմերը, որը մնում է։ Երրորդ դասարանն է արդեն ավարտին երեխաների բարաշար եւ աշխարհի ժամանակ նկատեցի, որ հեռախոսով շատ հետաքրքիր լուսանկարներ են անում եւ այդ լուսանկարներ նկարում են այնպիսի բան, որը որ երբ որ ես ներդնայում եմ տվյալ պատվաստում չեմ տեսնում։ Խոսեցի ծնողի հետ եւ երբեմն հասկացի, որ այդ բաները ինքնկարներ անում, դրանից հետո ես մենք մի տեսապտի տվեցի իր ձեռքը ամեն անգամ կոտրելով, ֆիքսելով, որովհետեւ շատ էր շահում, մի քանի անգամ վերանորոգելով, մի քանի անգամ նկարում, նկարում, նկարում էր մինչև 5-6-րդ դասարան։ 5-6-րդ դասարանում արդեն եղավ այնպես, որ հայտարարեցի 10 հասնել եւ հարաբերակցեցի, ինչ կա հասկանալ, թող որ գնա սովորի, այդպես էլ եղավ։ Գնաց ինչ որ հասկանում էր սովորից։ 8-րդ դասարանում արդեն ցուցահանդեսների մասնակիցեց ցուցահանդեսության ուտորում Հայաստանից ակադուս, մի քանի տեղերի ցուցահանդեսներից մրցանակներով հետ վերադարձավ, ընդ որում ոչ մի ցուցահանդեսի ժամանակ չի շեշտել, որ երեխան մի հատուկ կարողներ կամ առանձնահատուկ աջակցության կարող։ 9-րդ դասարանում դպրոցում ցուցահանդես կրկին կազմակերպեց եւ ներառական կրթության դինամիկում է։ Նախկին կրթության եւ գիտության նախարար Արմեն Աշոտյանը եկել էր դպրոց, որպեսզի այցելեր տեսեր ինչպես է ներառական կրթությունը ընթանում եւ տեսել էր պատից կախված լուսանկարները եւ զարմացած ծանոթացել էր դրայի հետ եւ հետաքրքրված կամ հարցրել էր իսկ ինչով է զգալում եւ ցույց էր տվել ապարատ, ասել էր ես ձեզ կգիրեմ պրոֆեսիոնալ ապարատ, ժամանակը շատ երկար չտվեց, ձեր տերես պրոֆեսիոնալ ապարատը 9-րդ դասան, բայց խոստումով, որ 9-րդ դասանի վերջին դասի նկարները պետք է լինի հենց իր ձեռքով եւ իր ապարատով։ Էս էլ եղավ։ Այսօր արդեն 16 տարեկան։ Նկարում արդեն տեսնում եք այդ հոնդն է եւ ինքը հիմա լուսանկարում է։ Բայց ես չեմ ուզում խոսել, թե որքան հաջողություն է դպրոցի հետ կապված կրթական առումով, ինչքան որ հաջողություններ այդ մոդը ձեռքբերում զուտ, փոխելով հասարակության վերաբերմունքը եւ փոխելով մտածողությունը մարդկանց։ Եթե մենք բարձրացնում ենք հոգակարություն այն սերը, որը որ կա այս մեկ մարդու մեջ, ես շատ իրապես երազեի, որ ունենայի ես ինձը, որովհետև դա բավականին բարդ ճանապարհ է։ Իր մոտ կա ամեն ինչ, ամեն ուշադրություն, հոգատարություն, սեր, ջանք, նվիրվածություն մարդկանց, որը գնահատում են դպրոցի յուրաքանչյուր անդամ, եւ բոլորը տեսնում են դա։ Երբ մի դեպք տեղի ունեցա Վաշինգտոնից, երբ Պետրոնը դեռ առաջին դասանում էր մեր դպրոցին եկել դուրս, այս մարդիկ երբ տեսան այդ հոնդին, շատ զարմացած ասեցին, գիտեք, մեր մոտ այս երեխաները հատուկ դպրոցում են, ինչպես են բերել դպրոց, բայց մինչ այդ արդեն ծնողներ էին ասել, որ այս երեխային ավելի ճիշտ կանեք մանկապուն տանեք կամ ինչ-որ քայլերի տանեք, ոչ մի բան չի դուրս գալու։ Բնական է, սա մեծ հարված էր կրկին ծնողի համար, որովհետև այն թե ինչ էր անում այդ հոնդի ծնողը, շատ քիչ ծնողները, ովքեր անգամ որևէ աջակցության կամ լրացուցիչ աջակցության կարիք ունեցող ծնողները չեն անում իրենց երեխաների համար։ Մեր ջանք էր թափում։ Ամեն օր Աբովյան քաղաքից գալիս էր Երևան, ոչ մի դասաժամ բաց չթողնելով, որովհետև շատ լավ դիտակցում էր, որ մեկ օրը կարող է երեխաների դասընկերների վերաբերմունքը փոխել, եւ դա դիտակցելով երբեւե չէր բացակայում։ Ամեն անգամ լսելով ինչ-որ հիասթափեցնող բառեր, իհարկե ուրջվում ենք, բայց միշտ կանգնում ենք իր կողքին եւ իր ընտանիքների կողքին, ամեն անգամ ասում ենք հաղթելու։ Վաշինգտոնի այս մասնագետներն էլ հիասթափեցրեցին, բայց ես համառ էի, քանի որ զուտ այդ ուղի համար մտել էի դպրոց, պետք է հաղթեինք եւ այդպես եղավ։ Ընդամենը 9-րդ դասաններ այդ մոդը կրկին, այս փորձագետները նորից եկան Հայաստան։ Երբ ունեի տեսանյութ, որը հենց երբոն էին արել, եւ ասացի, ճանաչում եք այս տղային, ասացի, դե մեր ծանոթն, ասացի, իսկ ինքը հիմա ինչ իրական, ասացի, հենց նոր որ ձեզ դիմավորել ու բացելով, այդ տղան զարմացած ինչպես ցանկարարական ապարատը
Աննան շատ արհամարական տոնով, քանի որ անսպասելի դառնան էր, դրեց իր դիմաց, ասեց Հայկ ջան, արդեն իրականում հոգնել ենք մենք, ասեց Հայկ ջան, ամոթ քեզ թե չկարդաս։ Հայկը վերցրեց, կարդաց այնպես, ինչպես մինչև այսօր ես ազգությամբ այդքան բաց չեմ կարող կարդալ։ Ինչ էր եղել։ Դասարանում նստած ամբողջ ընթացքում, լսելով դասընկերներին, լսելով ուսուցչին, լսելով անընդհատ խոսք, գրել, կարդալ և լսելով, եւ դառել դրսովորել, եւ կարդալ, եւ գրել մի փոքր բարդություն։ Որովհետեւ դեռ պատկերացումը չափի եւ այն ինչ կար։ Սկսեցինք մենք առավել ինտենսիվ աշխատել, այսինքն մի թրիշտային քայլ էր տեղի ունեցել, որը որ մեզ տվեց այն արդեն պատկերացումը, որ այս երեխայի աշխատանքը պետք է աշխատես, ինքդ ուտակելու է լուծվել ես ամենը։ Երրորդ դասան ավարտել, չորրորդ դասանում դիտեք կա գիտելիքների ստուգման քննություն, խնդրեցի ամբողջ թիմին, որ խնդրում եմ ուշադրությունը դարձնել, եթե երեխան կկարողանա քննությունը հանձնի, բնական է շատերի համար այդ առաջարկը անհետեւություն է, բայց քանի որ ես արդեն տեսնում էի Հայկին, թե տան է ինքը որքան է առաջ գնում, ես հավատում էի, որ ինքը դպրոցում է դա կանի։ Եվ շատ բաների ինչի մասին ասում էի, որ Հայկը կարող է, ինձ ասում էին Սոֆիա չափազանց մեծ։ Իրապես կարող է, բայց չէ անում դպրոցում։ Չորրորդ դասարանում ժողովի ժամանակ ասեցի, որ Հայկը պետք է քննություն անցնի, տնորեն ասեց, այ Սոֆիա ջան, ասեց, մի քիչ շատ ես հիվանդանին մոտենում ես հարցին։ Չի կարելի, եթե երեխան չպիտի կարողանա, միգուցե ստրեսի մենք ենթարկենք իրեն զուտ տանելով քննության։ Խնդրեցի դա այն թողնել իր պատասխանատվությանը, եւ տնորենը, քանի որ բոլոր մասնագետները ինձ հետ այդքան էլ համաձայն չէին, եւ ուսուցիչը եւ պետք է թեթեվացվեր ծրագիր, տնորեն ասեց, լավ, որ այդքան համարում ես, քեզ պատժելու համար թողնելու եմ քննություն հանձնի։ Խնդրանքս էր, խնդրում եմ, թողեք ես լինեմ տարածում, ինչ որ մի ստվերով տեղ, որ ինքը իմանա ես այդ տեղում, ես իրեն չեմ մոտենա, դա էլ ապահովեցի։ Եվ երբ որ արդեն բաժանում էր թեստերը, արդեն Հայկի դիմաց դրեց, Հայկը հարցրեց տնորենին, գրեմ ես արդեն, ասեց գրի Հայկ ջան, մինչև ինքը պտտվեց 4 դասարանի համար բաժանեց եկավ, Հայկը արդեն գրել էր իր թեստը։ Ինքնուրույն հաղթահարել էր ոչ թե նվազագույնը, ոչ թե 3-ի սանվակը, այլ 4 պլյուսը, հա հիմա ասում, 8-ի ինքնուրույն գրել էր եւ շատ արագ։ Եվ սա արդեն ազդակ էր, որ մենք հաղթահարել ենք։ Դրանից անմիջապես հետո մաթեմատիկայի քննությունն էր, այլևս չկար համոզելու ինչ-որ բան, եւ ուսուցչուհին զանգեց ինձ, ասաց, Սոֆիա, խնդրում եմ բարձրացի վերև, շատ կարևոր բան կա նայելու։ Բարձրացա վերև ու կանգնած նայում եմ, թե ինչպես հետևի նստած երեխան արտագրում է Հայկից, ասի մենք այլևս անելիք չունենք։ Կենդանաբանական Հայկին հայտարարեց մի մրցույթ երազանքների մասին, և Հայկի երազանքը գրեց, որ ուզում է գինեգործ դառնալ։ Մենք ուղարկեցինք, ուղորթեցինք իրեն գինեգործության հնարավոր ուսումնասիրությանը, և իսկապես ինքը սիրեց այդ մասնագիտությունը։ Եվ այս տարի 3-րդ դասարանն է ավարտում, և հույս ունեմ, որ կգա ձեր ինստիտուտ, որպեսզի արդեն ավարտ դպրոցը շարունակի այստեղ, և այն բոլոր աջակցությունները զուտ մասնագիտական, զուտ վերաբերմունքի հետ կապված, մոտեցման հետ կապված, եթե կարիքը լինի, մենք պատրաստ ենք ձեզ աջակցելու և ձեր հետ քայլելու այդ ճանապարհը։ Շնորհակալություն։